Լուիզա, օրինակ ստենդափների մեջ քեզ ի՞նչն է ամենաշատը դուր գալիս։ Ամենաշատը ինձ դուր է գալիս այն պահը, որ ես այդ ընթացքում հնարավորություն ունեմ գնամ սուրճ վայելեմ, մինչև այդ անտաղանդը բեմից ինչ-որ բաներ կխոսի։ Լուիզա, ի՞նչ։ Գնա սուրճ խմելու, որովհետև Women's Club-ում եկել է ստենդափի ժամանակը։ Բեմը արտակում է Սոնան ձեր բարձր ծափարությունների ներքո։ Գնամ։ Բարի գալուստ The Women's Club. Ես 32 տարեկան եմ ու ինչպես գիտեք ամուսնացած չեմ ու մտածում եմ, որ եթե մի օր ստենց ստացվի ու ես ամուսնանամ, հարսանիք չեմ անի, չնայած հարսանիք անողը ես չեմ, մաքսիմում պապաս նշան դրեքը անի, չնայած որ պապաս իմանա ամուսնանում եմ, այնքան կուրախանա, որ հարսանիքն էլ ինքը կանի։ Պապաս այնքան շատ է ուզում, որ ես ամուսնանամ, որ անընդհատ ասում է. Ես թոռ եմ ուզում։ Հա, բայց պապ ջան, մինչև թոռը պետք է ամուսնանամ, չէ՞։ Ասում է, ինչի՞ հետաքրքրում, ես թոռ եմ ուզում։ Ի՞նչ է նշանակում ինչի՞ հետաքրքրում։ Բա քեզ չի հետաքրքրում այդ երեխու հերը ով է, այդ երեխու հերը ինչ ձևի մարդ է, կամ վատագույն դեպքում այդ երեխու հերը ուր է, այդ երեխու հերը ինչի է նստած։ Վեյ, ես այդքան խմել։ Ես հասկանում եմ պապայիս, որ շատ է ուզում ամուսնանանք, որովհետև իմ մեծ քուրն էլ ամուսնացած չի։ Քուրս ինձ միշտ ասում է, ես որ ամուսնանամ, ուզում եմ իմ հարսնակուրը դու լինես։ Հլը մի րոպե, քուր, ես չեմ ուզում հարսնակուր լինեմ, ես ուզում եմ հարս լինեմ, հարս։ Աղջիկներ կան, չէ՞, որ ամուսնության հենց հաջորդ օրը, ասենք, մեկնում են Դուբայ, Մեղրամսի։ Արա ի՞նչ Դուբայ, ժողովուրդ, ես տենց բաներ չեմ անելու, ես 32 տարեկան եմ ու այդքան համբերություն չունեմ, ոչ այդ պապաս այդքան համբերություն ունի, մարդը օր առաջ թոռ է ուզում։ Ավելի ի՞նչ կարևոր է այդ Մեղրամիսը, նո, ավելի ճիշտ այդ Մեղրի նման մի քանի րոպեն որտեղ ալինելու, Դուբայում թե ուրիշ մի տալդատեղ։ Համ ասենք զույգեր կան, չէ՞, որ հարսանիքից 6 ամիս շուտ օր են նշանակում, որ հասցնեն պատրաստվեն, որ գնան պարուսույցի մոտ հարսի պար սովորեն, մուտքի պար սովորեն։ Ես այդքան համբերություն չունեմ։ Ա, ի՞նչ մուտքի պար, կարևորը մուտքն է։ Լավ, եթե նույնիսկ հարսանիք անեմ, լիքը բաներ կա, որ իմ պարագայում ես չեմ պատկերացնում։ Օրինակ, որ հարսանիքի վերջում հարսը ու իրա պապան պարում են, ու հարսի պապան միշտ տխուր, հուզված։ Ա, ժողովուրդ ջան, այդ օրը իմ պապան ամենա ուրախն է լինելու, ես ոնց համոզ եմ այդ մարդուն, որ տխրի։ Պապս այնքան ուրախ է լինելու, որ կարող է հարսի պարն էլ ինքը պարի։ Կամ որ հանկարծ հարսանիքի օրը պապս ֆռա տեսնի, աղբերս դանակով դուռը փակելա, որ ինձ չհանեք, կարող է դանակով աղբորս խփի։ Կամ էլի լիքը ավանդույթներ կա, որ չեմ հասկանում, ասենք որ սկեսուր մայրիկը իր տղային մեղր է տալիս։ Չէ, բայց իմ կեսուր մայրիկը պետքա մեղր չտա, պետքա պոպոկ ու սմետան տա իրա տղուն, որտեղ ես այդքան համբերություն չունեմ, ժողովուրդ։ Հա, լավ, օրինակ մտածում եմ, բարեկամներին հրավիրեմ թե չէ, հատկապես գյուղի բարեկամներին, այն որ 10 հոգով գալիս են, նա բարակ ծրար են բերում ու լիքը բարեմաղթանք, լիքը։ Նկատել եք, ծրարի մեջի փողը ինչքան քիչ է լինում, այնքան բարեմաղթանքները շատ են լինում։ Բոլորին զգուշացնելու եմ, որ առանց երեխեքի գան։ Որտեղ երեխեքը գալիս են, վազվզում են, ոտի տակ են ընգնում, սենց հարսի շորի վրա են կանգնում, ներվերի վրա են ազդում։ Դու ասես, նայում ես այդ երեխեքին, հասկանում ես, որ դու հիմա ամուսնանում ես, որ դրանցից ունենաս։ Մտածում եմ, հարսի շոր հագնեմ թե չէ։ Ունակ հարսի շորը լիմուզինի նման բան է, մեծ է, ճոխ է, բայց
Ահա որ անհարմարը, ահա որ։ Նկատել եք, որ հարսանիքի օրը ամենատխուրը հարսն է լինում, որտեվ ինքը մտքերով է, մտքերով զուգարանում է, խի մտքերով, որովհետև այդ շորով չի կարա գնա զուգարան։ Ես շատ պարզ, հասարակ, հետև շոր եմ ուզում, որ հարսանիքը հենց վերջանա, մի ռոպեում հանեմ, որտեվ ես այդքան համբերություն չունեմ։ Նկատել եք, հարսի շորերը ինչ թանկ են ժողով։ Այնքան թանկ է, որ ես որոշել եմ ավելի լավ պրակատ վերցնեմ, հա։ Բայց դե ինչ իմանաս քեզնից առաջ ով է հագել, ինչ ձևի աղջիկա եղել, մաքուր աղջիկա եղել թե չէ, մաքուր նկատին եմ հո փնթի չի եղել։ Կամ այդ դեպքում ինչի օրինակ փեսայի շորերը պրակատ չեն տալիս, որովհետև հարսանիքի վերջում փեսան ու իր հագածը նենց վիճակում են լինում, որ էլ ոչ մեկ չի կարա հագնի այդ կեղտոտ, սենց վիճակին արուն, տորթի կրեմ, սենց սարոչկի ես մեջտեղի կոճակայսը թռելա, ես մյուսին մորքուրի դիշովի պուդրենա կսված, ես մյուսին լավաշի փոշինա, սենց տղեքին կրվելուց, բաժանելուց ձակը միամի ճղված շալվարը ոչ մեկ էլ չի կարա հագնի, ոչ մեկ։ Ես ուզում եմ, որ իմ հարսանիքի թամադան լինի շատ անկեղծ, անկեղծ են, որ ասում է, իսկ հիմա թող բոլոր ազատ աղջիկները գան պարահրապարակ ծաղկեփունջը բռնելու, ուզում եմ լինի անկեղծ ու ասի, իսկ հիմա բոլոր տանը մնացածները թող գան կենտրոն, իսկ հավաքվածները թող նայեն նրանց, դե կարող է ինչ-որ մեկի դուրը գան էլի, հարսանիք անես թե չէ, քավոր պետքա ունենաս, այո, քավորը դա սրբություն է, բա եթե քավորը սրբություն է, ինչի կռիվների ժամանակ քավոր չեն քրֆում, քավոր կարան մի դեպքում քրֆել, եթե կռիվը հարսանիքի ժամանակ է ու քավորի հետ է կռիվը, հանրային մարդկանց համար հատկապես դժվար է ամուսնանալը, որովհետև լրագրողների ուշադրության կենտրոնում են իրանք անընդհատ, հարսանիքը դեռ չեղած, այնքան նյութ ու հոդված են գրում, որ թե ովքեր են լինելու հյուրերը, որ ռեստորանում է լինելու, ովքեր են երկելու նրանց հարսանիքին, ինչքան գումար է ծախսվել, որտեղ է լինելու նրանց մեղրամիսը, դեռ առաջին գիշերը չեղած բռնաբարում են ժողովը, բռնաբարում են։ Բայց ես նրանց էլ եմ հասկանում, իրանք էլ այդքան համբերություն չունեն ժողովում։ Ես քանի որ դերասանուհի եմ, մի քիչ այլ տեսանկյունից եմ նայում այդ հարսանիքին։ Հարսանիքը իմ համար մի հատ մեծ ֆիլմ է, որը ունի սկիզբ, զարգացում և ավարտ։ Հարսանիքի վերջը դա կինոյի սկիզբն է, առաջին գիշերը դա կուլմինացիանը, իսկ հաջորդ օրը ֆիլմը ավարտվում է ու սկսվում է տխուր հայկական սերիալը։ Շնորհակալություն, ձեզ հետ եմ, Սոնան, ամեն դեպքում ամուսնացեք, լավ բան ասում եմ, մերսի։